Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսը մեծ պահքի առիթով ուղերձ է հղել, որում ասվում է. «Հոգու նվիրական ապրումներով վերստին մուտք ենք գործում մեծ պահքի շրջան։ Ներաշխարհի քննությամբ, զղջման եւ ապաշխարության սրբարար ճանապարհով ընթանալու ենք դեպի բերկրալի եւ լուսավոր տոնը մեր Փրկչի սուրբ եւ հրաշափառ հարության։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի քարոզչությունը սկսվեց ապաշխարության կոչով։ Ապաշխարեցեք, որովհետեւ երկնքի արքայությունը մոտեցել է։ Տերունական այս հրավերին ընդառաջումն է, որ պահքը աղոթական իր խորհրդով զորացնում ու մաքրագործում է հոգին, ամրացնում որդիական կապը երկնավոր հոր հետ։ Ջերմեռանդ աղոթքը պիտի լուսավորի պահեցողության ընթացքը, չափավորությունը զարդարի հավատավոր անձի կենցաղավարությունը, նաև ներողամտություն դրսևորի զղջացող հոգին իր նմանի հանդեպ, ինչպես որ քաղցրորեն հորդորում է Տերը. ներեցեք, որպեսի ձեր հայրն էլ, որ երկնքում է, ների ձեզ ձեր հանցանքները։ Սիրելիներ, մեր օրերում, երբ ազգային ու հայրենական կյանքի խնդիրների, մեր Սուրբ եկեղեցու դեմ տարատեսակ հարձակումների մտահոգություններով ալեկոծ են մեր հոգիները, խաղաղություն գտնենք մեր Տեր Հիսուս Քրիստոսով, ում միջոցով հաշտվեցինք Աստծո հետ։ Ապրենք ազգի ու հայրենիքի նկատմամբ ամենայն նվիրումով, մեր ինքնությանն ու սրբազան արժեքների հանդեպ անբեկանելի նախանձախնդրությամբ, մեր Մայր եկեղեցուն հավատարիմ մնալու հաստատակամությամբ։ Աղոթենք միասին, որ պահեցողության խորհրդավոր այս ժամանակամիջոցը համընդհանուր զղջման եւ ապաշխարության գեղեցիկ առիթ լինի ամենքիս համար, որպեսզի մեր սխալներն ու թերությունները գիտակցելով եւ շտկելով կարողանանք միասնաբար հաղթահարել բոլոր նեղություններն ու դժվարությունները։ Թող Բարձրյալն Աստված խաղաղություն հաստատի աշխարհում, մեր հայրենիքում ու մեր սրտերում եւ բարօրության ու շինության մեջ պահի ու պահպանի մեր ազգը, մեր պետությունն ու մեր Սուրբ եկեղեցին։ Ամեն։ Ասվում է ուղերձում։ Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի նկատմամբ հարուցված քրեական հետապնդման պատճառով նորին սրբությունը չկարողացավ մեկնել Ավստրիա մասնակցելու փետրվարի 17-ից 19 կայանալիք եպիսկոպոսատ ժողովին։ Այդ առիթով Մայրաթոռը հայտարարություն էր տարածել։ Մայրաթոռ Սուրբ Էջմիածինը խստորեն դատապարտում է եւ խորը վրդովմունք հայտնում Հայաստանի Հանրապետության դատախազության կողմից նորին Սուրբոծություն Տեր Գարեգին երկրորդ ծայրագույն պատրիարք եւ ամենայն հայոց կաթողիկոսի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու եւ նորին սրբության ելքը Հայաստանից արգելելու փաստի առնչությամբ։ Ամենայն հայոց հայրապետի նկատմամբ այս գործողություններն անհիմն են ու անօրինական եւ կրում են ընդգծված քաղաքական բնույթ։ Եկեղեցու ներքին կյանքին միջամտելու ակնհայտ հակասահմանադրական եւ հակաօրինական այս կեցվածքով իշխանությունը խոչընդոտում է վեհափառ հայրապետի հովվապետական գործունեությունը։ Այս ամենը նաև անհարգալից վերաբերմունք է միլիոնավոր հավատացյալների եւ դարավոր այն կառույցի հանդեպ, որը եղել եւ մնում է հայոց պետականության անսասան հենասյունը։ Հայրապետի դեմ հարուցված վարույթը երկրի հանրային կյանքում մեծ հուզում է առաջ բերել։ Մի շարք իրավապաշտպան կառույցներ, քաղաքական հասարակական գործիչներ, իրավաբաններ հայտարարություններով են հանդես եկել սուր քննադատելով իշխանությունների քայլերը, դրանք որակելով որպես պատմական ամոթալի գործողություն։ Սա մի մեծ շղթայի մաս է, սկսած Արման Սարոյանի կողմից դատարան բացարձակ անհիմն հայց ներկայացնելուց, դատարանի կողմից այն վարույթ ընդունելուց, հայցի ապահովման միջոց կիրառելուց, հետագայում դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության կողմից վեհափառի տնօրինության կապակցությամբ քննչական մարմին դիմելուց, քննչական մարմնի կողմից քրեական վարույթ նախաձեռնելուց, դատախազի կողմից քրեական հետապնդում հարուցելուց եւ հետո քննիչի կողմից բացակայելու արգելք խափաման միջոց կիրառելուց։ Այսինքն այս ամբողջ շղթան, որ ես երկար նկարագրեցի, սա այս ապօրինությունների յուրաքանչյուր օղակը մի հսկայական ապօրինություն է։ Այսինքն բացի նրանից, որ սա ազգային խայտառակություն է, սա նաև բացարձակ հակաիրավական մի մեծ շղթայի մաս է։ Եվ մի կարևոր բան եմ ուզում ասել, որ երեք ես լսում եի, որ տեսեք իշխանությունները կիրառել են առավել մեղմ խափաման միջոց։ Նախ դա բացարձակ անհիմն է, որովհետև դա կիրառվում է ինչ-որ հիմքի առկայությամբ, այսինքն արդյոք ինչ-որ մի ողջամիտ մարդու մտքով կարող է անցնել, որ վեհափառ հայրապետը մեղամեղա կարող է փախնել Հայաստանից։ Փախուստի համար է կիրառվում այդ խափաման միջոցով, որևէ այլ նպատակ չունի։
Դա ուղղակի սրբապղծություն է այդպես անգամ մտածելը։ Մեկ եւ երկրորդը հաշվի առնելով, որ խոսքը վերաբերվում է քրեական իրավունքի տերմին եմ կիրառում ոչ մեծ ծանրության ենթադրյալ արարքին, ուղղակի այլ ավելի խիստ խափանման միջոց այս հոդվածով չէին կարող կիրառել։ Սա էլ նշան։ Չէին, այսինքն նրանք արել են առավելագույնը։ Այս ամեն ուղղված է հենց հայ եկեղեցու դեմ։ Խոսել նրա մասին, որ իբրև թե բարենորոգում ենք, բայց ընդհանրապես մեկ ամսվա մեջ 3 օրինագծեր դնել շրջանառության մեջ, որոնք սահմանափակում են եկեղեցու հնարավորությունները ցանկացած ոլորտում, ել չեմ ասում նախկինում ընդունված օրենքները կապված հայ եկեղեցու պատմության հետ, ընդհանրապես բարեգործության հետ եւ ուղղակի դրանց քանակը թվարկել անհնարին է։ Եվ այսքանից հետո ասել, որ բարեգործություն է սա, բարենորոգում է իբրև թե եկեղեցու հետ կապված, անլուրջ խոսակցություն է։ Այս բարենորոգումը ընդհանրապես եկեղեցուն իր սանրական կարգավիճակի, իր ծանրակշիռ կարգավիճակից զրկել էր մի կառույցի, որը համազգային է, որ ազգային եկեղեցի է եւ Սփյուռքի այդ կապերը առավել ամրապնդելու, առավել արդյունավետ օգտագործելու լավագույն միջոցն է, ինչից ցավոք իշխանությունները կամավոր կարծես թե հրաժարվել են։ Ստեղծված իրավիճակի խորքային պատճառներն իրավաբանական գիտությունների դոկտոր Գևորգ Դանիելյանը տեսնում է նաև Ադրբեջանի հոգևոր առաջնորդ Փաշազադեի հայ առաքելական եկեղեցու հասցեին հնչեցրած հայտարարությունների համատեքստում։ Մասնավորապես վերջերս փետրվարի 10-ին Վատիկանում Հռոմի Լևոն 14-րդ պապի հետ կայացած հանդիպմանը Կովկասի մահմեդականների վարչության ղեկավարը հերթական անգամ մեղադրել է հայոց կաթողիկոսին եւ հայ առաքելական եկեղեցուն խաղաղության գործընթացը խոչընդոտելու մեջ։ Որոնք են իբրև թե իրենց փաստարկները, որ Մայրաթորը հարց է բարձրացրել հանձնելու պատանդարված հայ քաղաքական գործիչներին, որոնք շինծու դատավարություններով դատապարտվել են։ Հիմա գիտեք ինչն է խնդիրը։ Եթե մենք սա համարում ենք իբրև թե պատերազմի կոչ, նույն կերպ հարց է առաջանում, ովքեր այս հարցը չեն բարձրացրել։ Հիմա իհարկե չեն բարձրացնում տևական ժամանակ, բայց մենք ինչ է մոռացել ենք, որ 21 թվականին այդ հարցը բարձրացվել է իշխանությունների կողմից, ժամկետ են նույնիսկ խոստացել հասարակությանը, որ կարճ ժամկետում կվերադարձվեն, խոստացել են այդ մասին խոսում են նաև այսօր ներկայապահին Միացյալ Նահանգների նախագահի տեղակալը։ Մյուս հարցադրումը, որը առավել եւս նաև Վատիկանին է վերաբերում, ընդհանրապես Մայրաթորը բարձրացնում է խնդիր, որ Արցախում մնացած եկեղեցիները, վանքերը, այլ սրբավայրերը բարբարոսաբար ոչնչացվում են եւ կոչ է արել ընդհանրապես որ վերջ տրվի այդ գործունեությանը։ Այստեղ որտեղ եք տեսնում պատերազմի, չգիտեմ, կոչ կամ խաղաղությանը դեմ գնալու կեցված։ Կամ եթե վեհապարտերը միջազգային իրավունքի նորմերի հիման վրա խոսում է, որ պետք է ընդունենք ապահովի արցախցիների վերադարձը, անվտանգ վերադարձ, անվտանգ կյանքը, սա ինչի միջազգային նորմերից չի բխում, սա պատերազմի կոչ է եւ ասել, որ սա խոչընդոտում է իբրև թե խաղաղության հաստատմանը նշանակում է ասել, որ միջազգային իրավունք գոյություն չունի։ Հիմա շատերն է չէ դրա մասին խոսում։ Հարգելիներս, այդ դեպքում այն ինչ որ դուք անում եք, խաղաղության պայմանագիր, նախաստորագրումներ, ստորագրումներ, համաձայնություններ եւ այլն, այդ բոլորը միջազգային իրավունքի ամենափոքրիկ բաղադրիչներ են։ Այն միջազգային իրավունքի, որը դուք հաստատում եք, որ գոյություն չունի, բայց եթե գոյություն չունի, որն է երաշխիքը։ Հետևաբար երաշխիք հենց այն պայմաններն են, որի մասին խոսում է ոչ միայն Մայրաթորը, ոչ միայն եկեղեցին, այլև քաղաքակիրթ հասարակությունը, ժողովրդավար հասարակությունը։ Չի կարելի ասել մի բան անել ուրիշ բան կամ ենթադրել բացարձակապես մի երրորդ բան։ Սա է եւ կարծում եմ այս կեցվածն է, որ ցավոք հայ եկեղեցուն թիրախավորել է։ Բարոյախրատական խոսքերն առավել եւս իրավական որակումներն այլևս անիմաստ են, ասում է իրավաբան Ռուբեն Մելիքյանը։ Ըստ նրա մայր եկեղեցու դեմ հալածանքներում իշխանություններն ամեն օր նորանոր կարմիր գծեր են հատում։ Վեհապար հայրապետին եւ մեր եկեղեցուն պաշտպանելը վեհապար հայրապետի եւ մեր եկեղեցականների, հոգեվորականների խնդիրը չէ, այլ յուրաքանչյուր հայի խնդիրն է։ Այսինքն սա մեզ է պետք, ոչ թե վեհապար հայրապետը ակնհայտ երևում է, որ ինքը անսասան է եւ ամուր է եւ այդ սուրբ օծությունը իր ազդեցությունն է թողնում մարդու վրա։ Մեր խնդիրն է։ Մայրաթոր Սուրբ Էջմիածինը ամենայն հայոց կաթողիկոսի ելքը Հայաստանից արգելելու փաստի առնչությամբ
Փետրվարի 14-ին արված հայտարարությամբ կոչ է արել անհապաղ վերանայել հայոց հայրապետի, Գերագույն հոգևոր խորհրդի անդամ 6 եպիսկոպոսների եւ քարտուղարի նկատմամբ կայացված ապօրինի որոշումները, ինչը պառակտում է մեր հասարակությունը, նսեմացնում հայրենի պետության վարկն ու հեղինակությունը։ Արշակ arczepiskopos Խաչատրյանին վերագրվող տեսանյութերի միջազգային փորձաքննությունը պատրաստ է Սրբազանի փաստաբան Արսեն Բաբայանը այդ մասին գրառում է արել իր Facebook-յան էջում։ Փաստաբանը հայտնում է, որ դեռևս նախորդ տարվա նոյեմբերին տեսագրությունների իսկությունը պարզելու համար դրանք ուղարկել է միջազգային փորձաքննության։ 3 տարբեր պետություններից ստացված փորձագիտական եզրակացությունները հաստատում են Սրբազանի այն պնդումը, որ նա որևէ առնչություն չունի տեսագրությունների բովանդակության հետ։ Արսեն Բաբայանը հայտնում է, որ փորձագետները հանգել են հետևյալ եզրակացություններին. տեսագրության բովանդակությունը կեղծ է եւ ստեղծվել է հատուկ ծրագրային միջոցների կիրառմամբ, տեսարանները օբյեկտիվ իրականության մեջ գոյություն չեն ունեցել, տեսագրության մեջ երևացող անձանց հավաստի նույնականացում կատարելն անհնարին է։ Առկա են նաև այլ կարևոր եզրահանգումներ, որոնք հիմնավոր կերպով վկայում են կեղծարարության մասին։ Մոտակա օրերին փաստաբանը կհրավիրի մամուլի ասուլիս միջազգային փորձագիտական եզրակացությունները հանրությանը ներկայացնելու եւ դրանց մանրամասները հրապարակելու նպատակով։ Հերմինե Հակոբյան, Եկեղեցական կյանք։ Բժիշկ բանաստեղծ Ռուբեն Սևակի ծննդյան օրն է փետրվարի 15-ը։ Այդ օրը Մայրաթոր Սուրբ Էջմիածնի Ռուբեն Սևակ թանգարանում որպես կանոն նշվում է մեծ հայորդու կյանքն ու գործը ներկայացնող բանախոսություններով, ասմունքով, համերգային կատարումներով։ Վեհափար հայրապետն իր տնօրինությամբ կյանք պարգևեց Ռուբեն Սևակի ազգականի Հովհաննես Չիլինկիրյանի երազանքին եւ Սևակին նվիրված հիշատակի տունը եւ նրա անձնական գեղանկարչական հավաքածուն հանգրվանեց Մայրաթոր Սուրբ Էջմիածնում, դառնալով Ռուբեն Սևակի թանգարան։ Եվ այս թանգարանը դարձավ ոչ միայն հիշատակի տուն, այլև կենդանի օջախ արևմտահայ գրականության։ Հայր Ասողիկն ընթերցում է Սևակի այլասերուն բանաստեղծությունից հատված։ 1911 թվականին գրված ստեղծագործությունը հնչում էր որպես նախազգուշացում մի ժամանակաշրջանում, երբ հայ ժողովուրդը կանգնած էր գոյաբանական խնդրի առաջ։ Այսօր պատճառները շատ բարդ են անշուշտ։ Այսօր այլասերումը շարունակում է մնալ արդիական, այն հիշեցում է, որ հայ ազգի գոյության հիմքը նախ եւ առաջ հոգեվոր կյանքն է, ասում է Տեր Ասողիկ Ղաբեղա Կարապետյանը։ Ամեն տարի ոգեկոչելով Ռուբեն Սևակի հիշատակը մենք մեր հոգու հայացքի առջև մեր ինքնության անհատական ինքնության առջև կերպավորում ենք Սևակին իր կյանքով եւ իր պատգամով։ Ոչ միայն գրական պատգամով, այլև կյանքի կենդանի օրինակով, որպես հայ մտավորական նա իր կյանքը դրեց իր ազգային զոհասեղանին, այն վճռականությամբ եւ այն վստահությամբ, որ իր ազգը հավիտենապես ապրելու է։ Հոգևոր ու աշխարհիկ կատարումներով հանդես եկավ Լուսե երգչախումբը, որն ամիսներ առաջ հիմնադրել է խմբավար Գրիգոր Հարությունյանը։ Երգչախումբը նաև Չայկովսկու ստեղծագործություններից կատարեց։ Մայրաթոռում ելույթ ունենալը շատ խորհրդանշական եւ պատասխանատու է, հատկապես մեզ նման հավատացյալների համար։ Այս դժվար օրերում ինձ թվում է աղոթքը հնչեցնելը եւ երգելը երբեք քիչ չէ։ Երբեք։ Հակառակը ավելի պետք է շատացնել, անդադար պետք է երգել, գոհաբանել մեր Տեր Աստծուն։ Եվ ես շատ ուրախ եմ այս հնարավորության համար, որ այսօր հնարավորություն է մեզ ընձեռնվել այդ փառաբանությունը կատարել այստեղ։
Ռուբեն Սևակը հայ մտավորականներից էր, որին Օսմանյան կառավարության որոշմամբ 1915 թվականի ապրիլի 24-ին ձերբակալել են աքսորել սիրիական անապատ։ Սևակն ընդամենը 30 տարեկան էր, նա բուժում է թուրք պաշտոնյա Արաբաջի Իսմայի աղջկան, դրա դիմաց պաշտոնյան առաջարկում է ամուսնանալ իր դստեր հետ և իսլամ ընդունելով փրկվել սպառնացող անխուսափելի վտանգից։ Սևակը հրաժարվում է, քանի որ քրիստոնեությունը ազգային ինքնության մաս էր համարում։ Օգոստոսի 25-ին գրողը հեռագրում է սիրելի կնոջը, թե Դանիել Վարուժանի հետ Այաշի բանտում է։ Դրանից մեկ օր անց դեպի Այաշ աքսորի ճանապարհին Սևակին եւ բախտակից 4 ընկերներին խոշտանգելով սպանում են։ Մանավանդ մեր օրերին ոգեկոչելով Ռուբեն Սևակի հիշատակը մենք նպատակ ունենք, մենք ուղերձ ունենք այսօրվա մեր մտավորականությանը, որը կարծես թե գոյություն չունի, որը կարծես թե չունի Սևակի, Դանիել Վարուժանի, Սիամանթոյի, Պարույր Սևակի, Հովանես Շիրազի, Համո Սահյանի եւ մեր այլ մեծերի առաքելությունը, տեսլականը եւ չունեն այն կենթանի օրինակը, ինչ որ ուներ Ռուբեն Սևակը, բայց եւ մենք հավատում ենք Ռուբեն Սևակի խոսքին, հավատում ենք Ռուբեն Սևակի կյանքի պատգամին, որ հայոց ազգից տակավին ելնելու են այդ երիտասարդ եւ ուշիմ եւ հայրենանվեր մտավորականները, որոնք, ինչպես Սևակն ասաց այսօրվա իր ընթերցվածքից, կերտելու են մեր նոր ոսկեդարը, ոչ այլասերումին, վերածնունդ։ Ահա այսօրվա հանդեսի պատգամն ուղված մեզանից յուրաքանչյուրին, հայ հասարակության յուրաքանչյուր ներկայացուցչին։ Ամեն տարի Ռուբեն Սևակի ծննդյան օրը այսքան գեղեցիկ նշվում է, լինում են եւ համերգային հատվածներ եւ պոեզիայի հատվածներ, որը որ կարողանում է հոգինորոգել։ Հոգեշնոր է այս գործը, աստվածաշնոր է եւ չեմ ցանկանում երբևիցե բաց թողնել նման առիթները։ Սա նման է նաև հոգևոր աղոթքի, երբ լուռ ինքդ քեզ հետ կարողանում ես խոսել այս մի քանի րոպեների ընթացքում։ Եվ ոչ միայն տոնակատարությունը կամ այս հիշատակը, ծննդյան հիշատակը նշելով հիշում ենք Ռուբեն Սևակին, այլ կարողանում ենք հիշել խորհուրդներ, շատ խորհուրդներ, որ նա ժառանգություն է թողել, շատ խորհուրդներ, որոնք երգի միջոցով են անցնում այսօր մեր հոգին նորոգելու։ Թանգարանում պահվում ու ցուցադրվում են նահատակ բանաստեղծի անձնական իրերից կարևոր փաստաթղթեր, արվեստի եւ գրական գործեր։ Անուշ Առաքելյան, Գևորգ Ավագյան, Եկեղեցական կյանք։